Նման բան չեն անում մեր ժողովրդի հետ։ Ձեզ ինչ կա, հով, կոնդիցիոներներով, սիրուն սենյակներում փռված նստած եք, իսկ մենք ստեղ արևի տակ պատրաստ ենք ժամերով մնալ, մինչև մեր ձայնը կլսվի։ Խնդրում եմ, ոչ մեկ, ոչ մի տեղ չգնա, բոլորս մնում ենք այստեղ։ Պարոն Համլետ Նազարյան, ես գիտեմ, որ տղամարդու խոսքը դա շատ կարևոր է, ու երբ որ մարդը խոսք է տալիս, որ կասի, մարդը պետք է պահի իր խոստումը։ Ես իմ կին հալով ավելի տղամարդ եմ այդ առումով։ Չի կարելի, չի կարելի անընդհատ սենց փորձել ցրել մեր ցույցերը, չի կարելի նման ձևով պահել։ Հարգարժան կառավարություն, այդ վերևներ, որ ասում են, չգիտեմ ով է այդ վերևները, դա պարոն Փաշինյանն է, թե իրանից ցածր օղակն է։ Ես չգիտեմ, թող ինչ որ մեկը իջնի այստեղ ու պատասխանի մեր հարցերին, երբ են բացվելու մեր ապօրինի փակված հիմնարկությունները։ Նման բան չեն անում։ Եկեք բոլորով գոչենք, բացեք մեր հիմնարկությունները, չի կարելի մարդկանց կյանքերի հետ նման ձևով խաղալ։ Բացեք, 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 բացեք։ Մի մարդու պես բոլորս մնում ենք այստեղ, ժողովուրդ ջան, մինչև հասկանանք ինչ ա լինում, բայց նորից եմ կրկնում, պետք լինի մինչև առավոտ կմնանք այստեղ, բայց մեր հիմնարկությունները րոպե առաջ պետք է բացվեն։ Դե բա ոնց է, իրանք էդ ով սենյակներից հո չեն իջնելու դե։ Չէ, դերից սաղ սարվին, հավաքսեք, այդպես դռների դեմ մարդ իջնի։ Գան հավաքան սաղ, այնտեղ էլ ինքը վարչականն է։ Գան հավաքեն, այդ դռների մոտ չեն տալու։ Մեզ ոչ մեկ պատասխան չի տալու պարզում։ Ո՞րն է քայլեցնում։ Այո, գնա, տենց է ժողովրդի քանակը շատ։ Պետք շատ անում, այո։ Ես Մեր սաղ ասենք այնտեղ էլ են, լիքը մարդ։ Լիքը մարդիկ կան։ Երեխեք ջան, եկեք բոլորով գնանք դռների մոտ ու այնքան պահենք այդ դռների, այնքան կանգնենք այդ դռների մոտ, մինչև վերևներից, այդ ոնց որ ասում են, վերևներից ինչ որ մեկը իջնի ներքև։ Ներքևներից ոչ մեկի չենք ընդունելու, մենակ վերևներից հստակ ինչ որ հարց լուծող մարդ ա մեզ պետք, ոչ թե մեզ գժի տեղ դնող։ Համեցեք, խնդրում եմ, այս մուտքի մոտ։ Խնդրում ենք կառավարության վերևներից ինչ-որ մեկը իջնի պատասխանի մեր հարցերին, երբ ա բացվելու մեր հիմնարկությունները։ Մենք այստեղից ոչ մի տեղ չենք գնալու, մինչև ինչ-որ մեկը պատասխանատու անձ, ոչ թե ինչ-որ ընդունարանի ղեկավար, այլ պատասխանատու անձ չիջնի ներքև և չպատասխանի այսքան ժողովրդի հուզող հարցին, երբ են բացվելու իրենց աշխատատեղերը։ Մենք այստեղից ոչ մի տեղ չենք գնալու։ Խնդրում եմ, ժողովուրդ ջան, բոլորդ եկեք այս կողմի վրա, բոլոր մուլտիկոնցերնի աշխատակիցներ, համեցեք այստեղ։ Սա բոլորիս հարցն է, սա մենակ իմ հարցը չի կամ մյուսի հարցը չի, սա բոլորիս հարցն է։ Ոտնահարում են մեր իրավունքները, թույլ չենք տալու որևիցե մեկը ոտնահարի մեր իրավունքները, թույլ չենք տալու։ Կարող մենք բարձրանանք բոլորովս։ Ինքը իրանք չեն ուզում արևի տակ իջնել։ Ով կլինի ներս։